Երևանի Յոլյան արյունաբանության և ուռուցքաբանության կենտրոնը որոշ ծառայությունների ուղղությամբ սկսել է միջազգային սերտիֆիկացման գործընթաց, ու այդ ճանապարհին առաջին խոշոր քայլն արված է։ Մենք ստացել ենք ISO 9001 սերտիֆիկացում, որը որակի և վստահության չափանիշ է, միջազգային ստանդարտ, որը սահմանում է որակի կառավարման համակարգի պահանջները, որով մեր ծառայությունները դառնում են ավելի թափանցիկ և կանխատեսելի, իսկ մեր առաջնային շահառուները, այսինքն բուժառուները և գործընկերները, ստանում են ավելի անվտանգ և որակյալ սպասարկում։ Ստացել ենք երեք ոլորտներով՝ արյունաբանության ոլորտ ընդհանուր, որը իր մեջ ներառում է նաև փոխպատվաստումը, ոսկրածուծի, լաբորատոր բժշկության ոլորտը, որտեղ մենք ունենք բավականին ընդարձակ լաբորատոր ծառայություն, այն իր մեջ ներառում է կլինիկական լաբորատոր ախտորոշում, կենսաքիմիա, արյունաբանություն, մանրէաբանություն, գենետիկա, ցողունային բջիջների մշակում և այլն։ Եվ ստացել ենք նաև հենց փոխներարկումային բժշկության, տրանսֆուզիոլոգիայի և պերֆուզիոլոգիայի ոլորտում։ Միջազգային ստանդարտներին համապատասխանության սերտիֆիկատը դեռևս ստացվել է հայաստանյան սերտիֆիկացման մարմնից 3 տարի ժամկետով։ Այդ ընթացքում յուրաքանչյուր տարի կենտրոնը ստուգում է անցնելու հավաստելու համար համապատասխանությունը ստացված սերտիֆիկատին, ինչից հետո արդեն կարող է ստանալ բուն միջազգային սերտիֆիկատը։ Մենք համարվում ենք հանրապետական նշանակության կենտրոն, մեր մոտ է իրականացվում հանրապետության արյունատվության զգալի մասը, և սա մեկ անգամ ևս ապացուցեց, որ մենք համապատասխանում ենք միջազգային ստանդարտներին, որ մեր աշխատանքը այսուհետև կլինի էլ ավելի հետագծելի, կառավարելի, որակյալ։ Չենք սահմանափակվելու այդ ձեռքբերմամբ, իհարկե ավելի բարձր որակի չափանիշների հետևից ենք գնալու։ ISO 9001 միջազգային ստանդարտի պահանջներին համապատասխանության սերտիֆիկատը վերաբերում է նաև կենտրոնի արյան ծառայության մարզային 5 կայաններից 4-ին, մյուսի ուղղությամբ նույնպես աշխատում են։ Աննա Զախարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։